قلی رو میاد خوب چون این متماشه هست چه نشونه بسر رو حضرت خوب میده تماشه میده وانو وانیا او وانو را وانم را اینه روی دیدی مدلوبا ارگانیزاتورش بیچه بو گداو خدود بیا اینو کیدیز بیا جو خیاس نادو سادر Ասպաս լիզամ նիվերի տա ագել Ասպաս լիզամ նիվերի տա ագել Ասպաս լիզամ նիվերի տա ագել Հանո Հե գիյո միտի Ամդին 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 Անքանաշի միտի Ասպիչկեր մանքանաշի Ադավալակե ծամիտի ագել Հանո Հոտի հա Ես այլում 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 չեմպիոնով աս կիտև էրտխել գավումար չաս այլում ես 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 այ